Ստացիր այս ռեյկի էներգիան քո երեխայի կամ երեխաների անվտանգության և առողջության համար, ըստ իր ծալապատիկ կամ ուղակի աթոռին։ Դանդաղ շնչիր, դանդաղ արտաշունչ թող, լարվածությունը, աչքերը փակ են, ևս մեկ ներշունչ, ու արտաշունչ թող, լարվածությունը ավելի խորը մակարդակներում, և երրորդ ներշունչը, արտաշնչով էլ ավելի խորը մակարդակներում գնա ներս դեպի զգացողություններ և հետևիր զգացողություններին, հետևիր շնչառությանը, շնչառական շրջապտույտին, ներշնչին, արտաշնչին։ Ու դանդաղ ներշնչիր, դանդաղ արտաշնչով ետ ենք վերադառնում, շարժում ենք ձեռքերի մատերը և դանդաղ բաց ենք աչքերը։